Հիմա ես կարծում եմ, որ հարց առաջին՝ ցույց տվեք, թե ինչպես են այս զենք զինամթերք կոչվածը չակերտավոր առնչվում ամբողջ պրոցեսի հետ, որտեղ են նախատեսված դրանք օգտագործել Եվ ով պիտի օգտագործի։ Եվ ովքեր պիտի օգտագործեն կամ ով, առաջին հարց։ Երկրորդ, այս փորձաքննություն նշանակվածը ինչ պարզեց։ Պարզեց, որ դրանք զենք են, պարզեց, որ դրանք փամփուշտ են, անծուխ վառոդ են, հա, այդպես էր անունը, չգիտեմ ինչ է, դա փաստեց։ Եվ երրորդը, ոչ։ Ինչպես մեղադրանքը դրվել է մեկ տարի շարունակ, մենք չենք կարողանում ճեղքել այդ ահանգը, ասել, որ չէ, այսպես լղոզված չի կարելի։ Այդպես էլ եզրակացության չպիտի գնան։ Եզրակացության պիտի հասնենք ապացույցները մաքրված կամ ավելացված տեսքով։ Ընդհանուր ոչ մի բան։ Իմ կարծիքը դա է։ Եվ ես պնդում եմ, որ հիմա իրենք պատասխանեն դա։